Իսկապես սպասելի է, որ վերջին հաշվով այդ բանաձևը ընդունվելու է և մցվելու է ԵԽՎ օրակարգի մեջ, և բնական է, որ դրա համար Ադրբեջանը բավական երկար ժամանակ լուրջ ջանքեր է թափել, ամեն ինչ արել է, որպեսզի մինչ Մելիսա Մարկովիչի պաշտոնավարման ժամկետի ավարտը ԵԽՎ-ում այդ բանաձևը ընդունվի, սա դրսևորումներից մեկն է, որի միջոցով պաշտոնական Բաքուն փորձում է ամեն ինչ անել, որպեսզի ԵԱԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում հայ-ադրբեջանական հակամարտությունը քաղաքական լուծում չստանա։ Պաշտոնական Բաքվի այս քայլը և նախորդ մյուս բոլոր քայլերը և նախորդ ԵԽՎ բանաձևը և ընդհանրապես սահմանում տեղի ունեցող իրավիճակները ըստ էության արդեն մարտահրավեր են ուղված ոչ միայն հայկական պետություններին կամ հայկական կողմին, այլև միջազգային հանրության և հատկապես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտի։ Ըստ էության, եթե ավելի արդար լինենք ինքներս մեզ հետ, պետք է ասենք, որ բանաձևը արդար կլիներ, եթե հայկական կողմը իսկապես օգտագործեր իր ջրային ռեսուրսները Ադրբեջանի դեմ հակամարտության մեջ։ Ես ավելի քան վստահ եմ, որ լիներ նույն առավելությունը ջրային ռեսուրսների տեսակետից ունենային ադրբեջանական կողմը, միանշանակ նրանք կօգտագործեին նաև այս ճանապարհը Հայաստանի բլոկադայի ենթարկելու և կարևորագույն այդ ռեսուրսները զրկելու համար, ինչպես նրանք անում են մնացած բոլոր ոլորտներում։ Ըստ էության, դա հայկական կողմի անգործության մասին զեկույց է։ Իհարկե, մենք շատ ենք ասում, և դա իրականությունը այդպես է, որ Ադրբեջանը խավիարային քաղաքականության միջոցով փորձում է հնարավորինս շատ հակահայկական արձագանքներ կամ զեկույցներ կամ ռեզոլյուցիաներ ընդունել, բայց եկեք անկեղծ լինենք և խոստովանենք, որ այդ նույն խավիարային դիվանագիտությունն ընդամենը գործիք է, և եթե այդ գործիքը աշխատում է հայկական պետության դեմ, ուրեմն պետք է գտնել հակագործիքը, այն հակամեթոդները, որոնք կգերակշռեն նաև խավիարային քաղաքականության այդպիսի բացասական ազդեցությունը հայկական պետությունների համար։ Մինչ այս պահը այդ խնդիրը լուծված չէ ըստ էության, և սա մեր դիվանագիտության, ու կոնկրետ այս դեպքում խորհրդարանական դիվանագիտության լրջագույն խնդիրներից մեկն է։ Երբ որ հունվարին լիագումար նիստի ժամանակ քննարկվի երկու հակահայկական բանաձևերը, ես կարծում եմ, որ հայկական դիվանագիտությունը ունի կամ մեր պատվիրակությունը այնտեղ ԵԽՎ-ում ունի այն գործիքները, որով կարող է հակազդել Ադրբեջանի հակահայկական քարոշությանը։ Ընդհանրապես պետք է հարցը տեղափոխել, հարցի քննարկումը տեղափոխել Եվրոպա-Ադրբեջան հարաբերությունների կոնտեքստ, և բարձրացնել բոլոր այն խնդիրները, որոնք առկա են Ադրբեջանում, և ցույց տալ, որ Ադրբեջանը թշնամական է տրամադրված ոչ միայն հայկական պետությունների դեմ, այլ նաև միջազգային հանրության դեմ, այլ նաև եվրոպական արժեքների դեմ, որոնց համար Եվրոմիությունը այդքան պայքարում է, և ընդհանրապես այդ քննադատության ալիքը օգտագործելով լիագումար նիստում այն փաստը, որ պետք է քննարկվեն այս երկու բանաձևերը, քննադատության մեծ ալիք ստեղծել Ադրբեջանի դեմ, կարծում եմ, որ այդ պարագայում անգամ հնարավոր է ինչ-որ չափով խոչընդոտել այդ բանաձևերի ընդունմանը։